ով Արցախում ապրել է, պարզ տեսնում էր, ինչպես ադրբեջանցիները շրջում էին բոլոր գյուղերով, տներով և գնում հին գորգերը, տղը նոր էր տալիս կամ գումար առաջարկում և այդ գորգերը տանում, ինձ մոտ միշտ հարց էր առաջանում, ինչու է այդ բանը կատարվում, ես ինչքան փորձեցի մի ձև այդ ամեն ինչ կանգնեցնեմ, միակ ձևը այն էր, որ ես ինքս սկսեի գնելը։ Հայկական գորգերը եւ մասնավորապես արցախյան գորգերը, ինչպես հայկական մշակույթի այլ ճյուղեր, եղել են Կրվախնձորի առիթ, քանի որ դրանց մասին երևի թե հենց իրենց տերերը, այսինքն մենք ամբողջ աշխարհին անընդհատ չենք գոռացել եւ բղավել, որ մենք ենք դրանց տերերը, շատ երկար ժամանակաշրջան, ժամանակահատված թալանվել է Արցախ աշխարհը գորգերի առումով, մարդկանցից բացի գումարով գնելու դեպքում նույնիսկ փոխանակում էին առաջարկում, այսինքն առաջարկում էին մեքենայագործ մեկ ավելի մեծ նոր գորգ կամ նույնիսկ երկուսը, վերցնելով դրա դիմաց մեկ հին ձեռագործ գորգ, որը իրենից մեծ մշակութային արժեք էր ներկայացնում, ինչի շնորհիվ էլ այս ներկապահին իրենք ունեն թանգարաններ։ Ես արդեն սկսեցի ինքս ձեռք բերել, արդեն համապատասխան քանակը, որ կուտակվեց, 2011 թվականին այդ թանգարանը բացեցինք Շուշիում։ Մերը հենց թանգարանային հավաքածու է, մերը թանգարան է, նման բան ոչ թե Հայաստանում կամ Անդրկովկասում կամ եսին որտեղ, ուրիշ տեղ չկա, որ դու բոլոր գորգերիդ ծագումնաբանությունը իմանաս։ Ինձ օգնում էին այն մարդիկ, ովքեր միջև այդ գորգավաճառներին էին օգնում, ու իրանք փող էին վաստակում, ես բոլորին հավաքեցի, տա մի 7 հոգի էին, ասեցի, բերեք այդ թեման փակեք, էլ Ղարաբաղից գորգ չենք հանում, ինչ կա ինձ եք բերում, բայց այս ձևով, որ ես պիտի այդ ընտանիքներին տեսնեմ, դուք ձեր հետաքրքրությունը ասում եք, ձեր հետաքրքրությունը ես լուծում եմ, բայց ես պիտի այդ ընտանիքները, այդ գյուղերը տեսնեմ, որովհետև թանգարան ենք սարքում։ Կարևորագույն գործը արվել փրկերով Շուշիի գորգերը, այն ճակատագրից, որը ունեցել են նախկինում բոլոր ռեստորացքի գորգերը, այսինքն Թշնամուն հանձնելով մի ամբողջ պատմություն, դրանից փրկվել են այդ գորգերը։ Այս գորգերին նայելով ու իրենց արձանագրություններով, զարդամոտիվներով, մեզ փոխանցում է մի ամբողջ ազգի պատմություն, ժողովրդի պատմություն, և նույնիսկ ընդհանուր արձանագրված գորգերով կարող ես հասկանալ ընտանիքը ինչպիսին է եղել, ինչ անուններ են օգտագործվել, այսպիսի մանրամասներ կարող ես հասկանալ։ Հետաքրքիր պատմություններ շատ ա եղել, դեռ օրինակ մի հատ հետաքրքիր պատմություն, երկու Մարտունի քաղաքի մոտ մի հատ փոքր գյուղ կա, Կարվին են ասում, դեռ ասեցի մի հատ գորգ կա, եկա կես կտոր ա, այդ ասեցի, բայց այդ մյուս կեսը որտեղ ա, ասեց մի 100 մետր ներքև մեր բարեկամներն են, իրանց տունն ա, ու նենց մի ձևի ասեցին, ասեցի բա զանգեք, ասեք ենք այդ մյուս կեսն էլ գնեմ, տանենք իրար բան անեք, ասես չէ, մենք իրանց հետ չենք խոսում, ասում եմ, խի չեք խոսում, ասում ա, դե մեր պապիկները կրվել են իրար հետ, իրանց պապիկները եղբայրներ են եղել, երկու եղբայր կրվել են, հիմա այս երկուսի տոհմը իրար հետ այդ թեմայի տակ ընկած չեն խոսում, ասեցի լավ, տղը իմացա, գնացի այդ մյուս ընտանիքին էլ բացատրեցի, որ պետք չի բան, ու նենց եղավ, որ իրանց մի շաբաթից զանգեցին, գերած խմած ուրախ զանգեցին, շնորհակալություն հայտնեցին, ասեցին, ես ինչ լավա, որ եկաք դուք, հիմա սաղ իրար հետ լավ եք, իրար հետ բարիշել եք, բան տենց, հիմա այդ տենց հետաքրքիր պատմություն, այդ գորգերի միացումը բերեց այդ ընտանիքների միացման, սենց ասեմ։ Օրինակ, հայտնի է, որ եղել է մի գյուղ, որտեղ մի ընտանիք ունեցել է գորգ, որը բուժիչ հատկություն է ունեցել, ինչ են արել հիվանդ լինելու դեպքում, պարզապես պարկացրել են հիվանդին գորգի մեջ և փաթաթել են գորգի մեջ, մի օր թողնելով հաջորդ օրը բուժվել է, այսպիսի հավատալիք ա եղել, ինչպես օրինակ քրիստոնեությունից հետո նարեկ ենք դնել հիվանդի գլխի տակ ու աղոթել ենք հավատալով, որ հիվանդը բուժվելու է, նման հավատալիք եղել է գորգերի հետ կապված։ Ասեցին, ես ինչ շենքում Ստեփանակերտում երկու հատ գորգ կա, մի հատ կարպետ, մի հատ գորգ, ասեցին, որ շենքն ա, տունը բանը տեսնում եմ իմ հորքուրիս տունն ա, զանգում եմ հորքուրիս, ասում եմ, մետ ինչ գորգեր, ասում ա, դե գորգերը միշտ աղջիկներին էին տալիս, իմ տատիկս տվել ա իր աղջիկանը, էլ իմ
հորս չի տվել, էլի, նվիրեց իմ հոր քուրուս այդ երկու գորգը թանգարանին, է հիմա այն ակախած, այդ տենց հետաքրքիր պատմություններ։ Արցախյան գորգերն իրենց տարածաշրջանին բնորոշ ունեն գույներ, եզրդամոտիվներ, որոնք հոգեհարազատ են եղել հենց այս տարածաշրջանին։ Հայկական գորգերին բնորոշ են կարմիրը, կապույտը, մուգ արտահայտված, ինչպես նաև դեղինը, բայց շատ թեթև, ոչ վառ տոներով արտահայտված։ Կարմիրը հիմնականում օգտագործում էին հիմնադաշտի որպես գույն, այսինքն գլխավոր գրակշռող գույնը կարմիրն էր, դա հենց բնորոշում էր հայերի համար կյանքի խորհուրդը։ Իսկ կապույտը դա հակադրող գույնն էր, որը խորհրդանշում էր ջուրը, այսինքն կրակը, կարմիր արևը, արյունը և կապույտ երկինքը և ջուրը։ Այս երկու գույները գլխավորն էին հայկական գորգերում, ինչպես նաև բոլոր զարդանախշերը առանձնանում էին միմյանցից գծանախշերով, որը շականակագույններ, սև գույն հայկական գորգերում չենք տեսնի։ Ընդհանրապես զարդանախշերը ամենաշատ հանդիպողները տա մեղուներն ա, աստղերը, աստղագորգերը, այդ մեղուները աշխարհի արարման գորգերն են, գորգերի զարդանախշային կոնցեպտուալ երեք հատ տեսարան ունեն գորգերի զարդանախշերը։ Մեկը դու վերև ես նայում, դույս գորգերի մեջ պատկերված ա երկինքը, ունդեղ աստղագորգեր, արևագորգեր և այլը, կան որ վերևից նայում ես գետինին, այդ աշխարհի արարման գորգերն են, անդրաշխարհի գորգեր կան։ Աշխարհում հայտնի են Արցախյան վիշապագորգեր տեսակները, որոնք հենց ձևավորվել և զարգացել են Արցախյան տոհմակ գորգերի հիմքի վրա։ Այս տեսակները զարգացել են 14-ից 17-րդ դարերում և հետագայում տրոհվելով յուրաքանչյուր մոտիվ իր զարգացումը ստանալով ձևավորվել են շուրջ 9 տեսակի վիշապագորգեր, որոնցից թերևս ամենահայտին դասական վիշապագորգն է։ Յուրաքանչյուր գորգ ունի իրեն բնորոշ մոտիվը, գլխավոր կենտրոնում առանձնացված, որոնք սովորաբար լինում են վեցանկյուն շեղանկյուննաձև շրջանակների մեջ տեղադրված, բայց դա պարտադիր պայման չէ, այսինքն յուրաքանչյուր գորգ ունի իր առանձնահատուկ և բնորոշ մի զարդամոտիվ, որի շուրջ ամբողջ կոմպոզիցիան է զարդարվում, ինչպես նաև արցախյան գորգերին հոգեհարազատ են բնորոշ շրջագոտիներ։ Հոկտեմբերի 20-ին ինձ զանգեց մեր կրթության մշակույթի նախարարը, ասեց, որ Երևանից մտահոգված են Համլետ Պետրոսյանը, դեղի մշակույթի նախարարությունից, և մտահոգություն ունեն, որ խիչ ենք տարհանում անում գորգերի թանգարանի, բայց արդեն վերջի օրերին դեղ մի հատ հզոր հրթիր պայթեց, ու արդեն իրանք եկել են մի 4 կիլոմետրի վրա Շուշիից, ես սպասում էի, որ ինչ-որ մի հատ բան կատարվի, որ այդ տարհանումը անեմ, և կատարվեց։ Դա լուրջ տարապայթումը լուրջ խուճապ ա բերում, էլ իր ձայնը, իր ամեն ինչը, ու արդեն հասկացա, որ Շուշիի վրա են գնում, Շուշին սկսեց լուրջ ռմբակոցվել։ Ես զանգեցի մեր նախարարին, ասեցի, մի հատ մեքենա կազմակերպեք, գիշերը գա, մինչև 11-ից 12-ի կողմերը, որովհետև այդ ժամը պատերազմի ժամանակ ամենահանգիստ ժամն ա լինում, այդ ժամին ոչ մեկ չի կռվում։ Հաշվարկս ճիշտ էր, մեքենան եկավ, ես ու ընկերս իր մեքենայով եկանք Շուշի, ասեցի երկուսով դժվար կլինի, ոնց որ աստված օգնած լինի, երկու հատ տղա տղ կանգնած երիտասարդ թանգարանի մոտ, ասում եմ ձեզ աստված ա ուղարկել, դուք պիտի մեզ օգնեք, ու ասեցի Արմեն ջան, նայի, դու մենակ մի մշակույթային մի հատ լուրջ բան ես էլի տանում, նայի ամեն ինչ նորմալ լինի, ասեց լրի մի մտածեք, ամեն ինչ նորմալ կտանեմ, հասցնեմ,
Ia vora ճանապարհին կրակել են, բայց դե Աստծո օգնությամբ ինքը եկավ հասավ Երևան։ Ընդհանուր մասը Գորգերի բուն թանգարանը փրկվել է էքսպոզիցիան մի 150-160 գորգ, չի փրկվել մի 100 գորգ, 100-120 գորգ ֆոնդում, չի փրկվել մեր բրոնզե դարի նմուշները, քարե դարի խեցեղենը ու միջին դարի բոլոր նմուշները։ Պատերազմից հետո միակ փրկված թանգարանը Շուշիի Գորգերի թանգարանն էր, և ինձ համար շատ կարևոր էր այդ ցուցադրությունը Երևանում բացել, որ մենք վերջնական Շուշին չկորցնենք, ու դրա համար անունը դրել եք Շուշիի Գորգերի թանգարան, երևանյան ցուցադրություն, որովհետև եթե մենք դա չանեինք, մենք մեր մեջ էլ Շուշին կկորցնեինք։ Ցուցադրությունը գալիս է փաստելու հենց նրա մասին, որ այո, այս տարածաշրջանում գործվել են գորգեր, այս ժողովուրդը կրում է այդ ավանդույթը և շարունակելու է գործել գորգեր, և սրանք էլ կարող են հանդես գալ որպես շարունակություն նոր թանգարանների, նոր հավաքածուների և նոր ցուցադրությունների։ Ցանկացած մարդու ունի գենետիկական հիշողություն, որը մինչև մեզ ապրողները մեզ փոխանցել են, դա օրենք է գենետիկայի։ Եվ դուք որ տեսնում եք այդ գորգերը կամ այդ սիրունությունը, այդ զարդանախշերը, ձեր մոտ բացվում է այդ սերը, ինք ինստինքյան դուք սկսելու եք բաներ հասկանալ ու տեսնել, որը ձեզ ոչ մեկ չի ասել, ու դուք այդ ժամանակ կհասկանաք, ինչ նշանակություն ունի այդ մշակույթը մեզ համար։ Պատերազմը ինքը գենետիկական գործողություն է, պատերազմից հետո սկսում է ֆսիխոլոգիականը։ Սա հիմա մեզ ֆսիխոլոգիապես ուզում են սպանեն վերջնական։ Մեզ ուզում են ապակող նորոշեն, որ մենք մեր արմատներից կտրվենք, այդ նույնը անում էին մշակույթը յուրացնելով, հիմա արդեն ուզում են ընդհանրապես կտրեն, իսկ եթե մեր երիտասարդությունը գա այդ թանգարանում, մենք դրա մասին խոսանք, այդ գորգերի մեջ այդ զարդ, այդ կոնցեպտուալ մոտեցումները տեսնի, մենք ավելի ուժեղ ենք արմատներով կպնելու ու ամենս ամենին ասելով, մենք նորից կդառնանք այն հզոր ազգը, որը եղել եք հազարամյակներ շարունակ։